Բարև ձեզ։ Անկախությունն իսկապես մեր երազանքն էր, անկախ բոլոր դժվարություններից, պատեհ ու անպատեհ հանգամանքներից։ Ինչպես ձևավորվեց այդ երազանքը, ինչպես մարմնացավ։ Անկախության ռոմանտիկան կփորձենք վերհիշել մեր առաջիկա զրույցներում։ Տաղավարում այսօր մեզ հետ են 1990 թվականին Հայաստան տրված Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավորներ Բագրատ Աստավյանը եւ Կարապետ Ռուբինյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ երազանք ունեինք մենք։ Կամ որն էր այն երազանքը, որը ծնեց Հայաստանի երրորդ հանրապետություն։ Նախ ասեմ, որ գործընթաց էր, որի տրամաբանական, այսպես, զարգացումը բերեց այդ երազանքի ձևավորմանը։ Ինքը բավականին երկար, 2 տարուց ավել տևեց այս գործընթացը, ինքը հիշում եք, որոշակի ազատականացման պայմաններում Ղարաբաղյան շարժում, առանցքային էր, այնտեղ էկոլոգիական շարժում կար, հա, Ղարաբաղյան շարժում, որը իր մեջ ներառեց, կարծես, մեր հասարակության ամենաակտիվ հատվածը, բայց ակտիվ ասած այդ ժամանակ մեր հասարակության 70-80% ակտիվ էր, համաժողովրդական շարժում, որի զարգացումը, որի պատմությունը ինքնին շատ ուսումնասիրելը շատ մեծ արժեք է, որովհետև մենք Հայաստանի Հանրապետությունը ձևավորվել է այդ ժամանակ, Հայաստանի Հանրապետության մասին պատկերացումները ձևավորվել են այդ ժամանակ, ծանրագույն օրեր են եղել, մենք այդ ընթացքում… Այսինքն խոսում ենք 87-8 թվականը, 87-ին ինչ-որ առանձին դրսևորումներ էին այդ էկոլոգիայի… Ընդհատակյա շարժումներով սկսված… Այո, այս ամեն ինչ կար, ու եթե երկար բան անենք, միջև էլ պետք է ասել, որ մեզանում եղել են միշտ այդ անկախության ձգտումները, բայց այս հուշկու զարգացումը արդյունք և հետևանքեր այդ գործընթացների, որը կրկնում եմ անպայման և… տեսեք, ժառանգակիցները ուզում են ջնջեն, այսօրվա իշխանավորները ամեն ինչ անում են, որ այսպես պատմությունը իրենցից սկսի, հա, ընտրվում են ու բան, ջնջում են նախորդ անցյալը, լավագույնը ինչ-որ բաժին են անցյալին հասցնում, հա, այս ձևակերպումը շատ դարձել էր, սև ու մութ օր էր, ուրիշ ոչ մի արժեք չեն ուզում կամ արժանիք մեր պատմությանը չեն ուզում տալ, այսինքն մեզ բոլորից ուզում են զրկեն մեր անցյալից, ու կարծես ինչ-որ մասով ստացվում է, որովհետև այն արժեքները, այն մոտեցումները, այն սկզբունքները, որոնք ձևավորվեցին այդ ժառանգահատվածում և կրկնում եմ, դրվեցին այդ անկախության, այդ ձգտումի, այդ զգացմունքների հիմքում, իրենց պետք չեն, որովհետև պետք է հասարակություն, որը խոհեմորեն գնա 10,000 ժամները վերցնի և կոնկրետ անձանց, հա, ինչ-որ մի հատ քվետա, որ շարունակեն այն, ինչ-որ արել են այս վերջի 10-20 տարիների ընթացքում։ Ինչևէ, ամեն դեպքում պատմությունը հետարքիր էր, որովհետև բուրըն զարգացումներ, վայրի վերումներ, հիշում եք 88 թվականը սկիզբը այսպես պորտկում էր մի հատ հուզում մեզ, ցանկանայի մենք իսկապես փորձ կատարենք հիշումի այդ տարիների և ոգին, և մտքերը, որտեղից էին ծնվում այդ մտքերը, ինչպես էին խմորվում, որտեղ էին խմորվում, դրանք կարծես թե ավելի շատ մոռացվել են։ Այդ մթնոլորտն է կոր է, որտեղ խմորումները հիմնականում հրապարակում էին։ Պատմությունը դարձել է, իհարկե, բայց փաստն այն է, որ մարդկությունը այնպես է ստեղծված, որ ազգերը ձգտում են սեփական պետություններ ունենան, հա, շատ ավելի բարգավաճ վիճակում, լավ վիճակում գտնվող ազգերը մենք հիմա տեսնում ենք, որ էլի ձգտում են անկախության, հա, կատալոնացիք են, ենթադրենք իռլանդացիք են կամ շոտլանդացիք են, բնականաբար հայերը չէին կարող չձգտել նույնպիսի անկախության, մանավանդ ապրում էին տոտալիտար մի երկրում, հա, երկաթյա վարագույրով պատված, և ես ինքս երբ հիշում եմ այդ տարիները, չնայած մեր հասարակությունում կա մի հատված, որ դա համարում է այնպես կուշտ ապրելու տարիներ, հա, համարյա կոմունիստական տարիներ, բայց ես ինքս և շատ շատերը իմ նման իմ հասակակիցները խեղտվում էինք այդ միջավայրում, հա, և գիտեք նաև, երևի հեռուստադիտողներն էլ հիշում են, որ տոտալիտար ռեժիմի պայմաններում նույնիսկ կային մարդիկ, որոնք պայքարում էին անկախության համար, հա, դիսիդենտական շարժումներ եւ այլն, ճիշտ է, հաջողության չէին հասնում, բայց այդ
անկախության ձգտումը մշտարթուն գոնը պահում էին, հա, ինչ եղավ, որ մարմնավորում ստացավ և արդեն իրական տեսք ստացավ այդ բանը, ձգտումները և ծրագիրը, երկու հանգամանք կա, հա, Գարբաչովյան վերակառուցումը և դրան հետևած Ղարաբաղյան շարժումը, որը ուղղակի մեր ազգի փայլուն, ուրեմն, էջերից մեկն է պատմության, համազգային զարթոնք, հա, եղբայրության դրսևորումներ ամբողջ ազգի մեջ, հա, անկախության այն ժամանակ օպերայի հրապարակում, ուրեմն, մի ընտանիքի զգացում, մի ձգտում դեպի արդարություն, դեպի Ղարաբաղի հարցի լուծում, այդ մթնոլորտը շատ դժվար է մոռանալ, բայց հիմա նաև չգիտեմ ինչ հրաշքով կարող է նորից, կարող է մի 100 տարի հետո դա լինի, կամ կարող է մի 10 տարի հետո լինի և զարմանանք, բայց կարող է այդպիսի բան կրկնվի, որովհետև մենք աշխարհին ցույց ենք տվել, որ այդպիսի ազգ ենք և այդպիսի պորտկումների, այդպիսի պահեր ստեղծելու ընդունակ ազգ ենք, հա? Իսկ ընդհանուր առմամբ խորհրդային միությունում հայտնի է, որ ըստ էության խոհանոցներում ամբողջ բնակչությունը ընդդիմադիր էր, հա, այդ կարգերին, մանավանդ ինժեներատեխնիկական հատվածը հասարակության և մտավորական հատվածը, գիտական մտավորական, հա, և երևի հենց նրանց ուղեղներում էլ այդ անընդհատ խմորվում էր, եթե մենք նայենք շարժման մասնակիցներին, ապա ճնշող մեծամասնությունը հենց այդ խավի ներկայացուցիչներ են և այդ ակտիվ շերտը, որ նա մեզ հիմնականում այդ մտավորական, գիտական, ինժեներատեխնիկական, Իգոր Մուրադյանը ենթադրենք այդ ակունքներում գտնվող Ղարաբաղ կոմիտեն, որը ձևավորվեց, եթե անհատական կազմը, անհատական կազմը, եթե նայենք, ապա դա էլի այդ խավի ներկայացուցիչներ էին, բնականաբար նրանք օրվա խոսքը իրենց մեջ կրողներն էին և իրենց նաև հաջողվեց, որ շարժումը ճիշտ ուղղությամբ և անվարան տանել և բերել անկախությանը։ Դուք մի քանի արտահայտություն նշեցիք, որ շատ տարածված է ազգային զարթոնք, Ղարաբաղյան շարժում կամ շարժում ընդհանրապես։ Այս արտահայտությունները նաև դասագրքային արտահայտություն են այսօր դարձել և երբեմն ցավոք բառը մնացել է, բայց լիցքը կորել է, երբ ասում ենք համազգային զարթոնք, շատ դեպքերում չենք պատկերացնում և չենք հիշում ինչ էր դա։ Մարդիկ, որոնք անմիջապես մասնակից են եղել դրանք, միգուցե հիշում են, բնականաբար դա նրանց անհատական արդեն հիշողության դաշտն է և շատ էմոցիոնալ, բայց հանրության համար, այսօր այդ դասագիրքը կարդացողի համար, երբեմն դրանք անլիցք բառեր են, կարող ենք փորձել լիցք տալ այդ բառերին, հասկանալ ինչ է նշանակում համազգային զարթունքը և ինչ տեղի ունեցավ այդ արթնացումի պահին, ինչ էին անում մարդիկ հրապարակում, պարզապես հավաքվում էին։ Այն հրապարակում չէր։ Ամենտեղ, այս խոհանոցներից դուրս եկավ հրապարակ, հրապարակ ասաց է, դա միայն օպերայի հրապարակում չէր, որովհետև ամբողջ հանապետություն էր։ Այդ ո՞րն էր այդ պահը առաջին, երբ մարդիկ որոշեցին խոհանոցից դուրս գալ հրապարակ։ Հիմքում կարծում եմ եղել է հենց են առաջի հրապարակային ելույթները, որոնք այո օպերայի բակից կամ ազատության հրապարակից գնացին այդ… Այո, տասնամյակների տոտալիտար ռեժիմի, ուրեմն, ստալինյան ռեպրեսիաների վախից, իսկ մեր ծնողները արդեն այդ ստալինյան ռեպրեսիաների ականատես և տուժողներն էին, հա, այդ վախից հանգարց գաս օպերայի հրապարակ և տեսնես մի 10-20 հազար մարդ, որոնք նույնպես կորնում են առանց վախենալու եկել, բոլորին հուզող խնդիրների մասին մեկ էլ բաց հրապարակը, դա արդեն ցնցում էր, հա, ու հետո, որ արդեն ազգային արդարության խնդիր է և ամեն մեկը զգում է իրեն մասնակից և իր գործողությունները ոնց որ ինքն իրեն բանայ, կրթում է և դպրոց է անցնում, հա,
Եվ ոչ մեկ անտարբեր չի, ամեն մեկ առավոտյան գնում է իր աշխատանքի վայրը և մտածում է ինչ կարող է անել, ես հիշեցնեմ, թե ինչ տարապ սկսվեց նամակների, հա, այդ նամակները բազմացնելու, ուղարկելու տարբեր ուրեմն հասցեատերերի Ղարաբաղյան խնդրի հետ կապված, հա, ես ինքս այդ պահին հաշվողական կենտրոնի ղեկավար էի, տրանզիստոր միավորումում, և հաշվողական կենտրոնը բացի մարդկանց աշխատավարձը հաշվելուց, որ չէինք կարող չհաշվել, մնացած ամբողջ ժամանակը զբաղվում էր այդ նամակները, ուրեմն բանը copy-paste անելով, տպելով և տարածելով ամբողջ ուրեմն խորթային միությունով և աշխարհով մեկ, հա։ Եվ փաստորեն նամակները այն դրանքում էին ուղված։ Դրանք նամակներ էին, որոնք ներկայացնում էին Ղարաբաղյան խնդիրը, անարդարությունը, որը կատարվել էր ուրեմն ժամանակին, թողնելով Ադրբեջանի կազմում, երջանկահիշատակ Ստարավոյտովայի ուրեմն նամակը նույն թեմայով բազմացվեց և ամբողջ աշխարհով մեզ տարածվեց, մի շարք այդպիսի հրապարակումներ, պատմական դրվագներ էին, շատ-շատ նյութեր կային, ուղղակի հատորներով կարելի էր երևի հավաքել այդ նյութերը։ Մի քանի տարբերակներ կա, նախ բուն շարժման մասին, տեսեք, կարծում եմ բանը, հիմքում, զարթունքի հիմքում այդ արդարության, այդ պահանջի, այդ ձգտումի հրապարակումներ, տեսեք, մենք ասում ենք Ղարաբաղյան, որը հետագա կերպարափոխվեց, վերափոխվեց, վերացվեց այդ ազատության, անկախության, այդ ձգտումների, առանցքը եղել է հենց սա, արդարության պահանջն է եղել և իսկապես հասարակության բոլոր հատվածները կամ մեծամասնությունը իրենց դրսևորումը փորձեցին այդտեղ տեսնել, ակտիվիստները մի ձևով, մյուսները, սորական մարդիկ, բանվոր, յուղացի, բոլորը իրենց կարողանում էին այդ արդարության պահանջի մեջ դրսևորեն։ Ուղղակի սրամարի արդյո շատ երկար ժամանակ է պետք, այդ տարիների ընթացքում էական փոփոխություններ տեղի ունեցավ։ Սկզնական շուրջը մի քիչ ավելի ման, ավելի նաև էր, թվում էր, թե որ այսօր 10,000 ենք հավաքված, եթե վաղը 20,000 հավաքվի, ուրեմն անպայման հարցը կլուծվի, հա, կամ եթե այս խնդիրը այսպես հրապարակվի, կամ այս նամակը այսպես ընթերցվի, մոտարապես այդ էր մտողորդը, բայց հետագան հենց դասերի մի շղթա էր, հետո եթե հիշում ես, դաս առաջին, առաջի շրջանը, այդ դիմում, Կենտկոմ, այդ ԽՍՄ, դեռ պետությունը կար ԽՍՄ, հա, եւ կար ժամանակ հետո արդեն փետրվարի վերջներ այդ Կենտկոմի առաջի արձագանքները եկան, Սարը, այսպես ցնցուղ, որից հետո արդեն գնացին Պրավդայի սուտը, Իզվեստիայի սուտը, արդեն այդ ժամանակ այդ միամտությունը դեռ կար, երկար ժամանակ, այսօր ենք միամիտ, այսօր են ինչ-որ սպասումներ ունենք այնտեղերից, որտեղ չի կարող լինել։ Միամտության վերաբերյալ, հիմա շատերը հենց հետադարձ հայացքով հեգնում են, մանավանդ մեր որոշ բաներ, դիսիդենտներ նախկին, հա, ասում են, շարժման ժամանակ սկսեցին վարկարկել Լենին պարտիա Գարբաչով, հիշում եք այդ լոզունգը, իսկապես դա եղել է, և վանկարկողներից մեկն էլ ես եմ եղել, բայց ոչ Լենինին եմ հավատացել, ոչ պարտիային, ոչ էլ Գարբաչովին այդքան, ուղղակի խնդիրն ինչում էր, ասել եք, դե արեք, հա, փորձության ձև էր, հա, դու կա Գարբաչով, դու հայտարարեցիր, որ հիմա արդեն նոր դեմքով, հա, պետություն է ստեղծում և ուրեմն վերափոխում, գլասնես, հա, հրապարակայնություն, դեղ այս անարդարությունը լուծի, հա, այդ պահանջը, իհարկե հակահարվածը ստացվեց և մենք նոր դաս ստացանք, հասարակությունը նոր դաս ստացավ, տեսանք ում հետ գործում, հետո հաջորդ հարվածը ստացանք, երբ որ ուրեմն ռազմական դրություն, պարետային ժամ դրվեց, զորք բերվեց Հայաստան, հա, լրացուցիչ, և մենք տեսանք, թե այնուամենայնիվ ապացուցվեց սովետական բանակի, ապացուցվեց, որ փաստորեն ձեր լոզունգները, ձեր խոստումները, ձեր նոր մտածողությունը ֆիկցիա է, դուք նույն տոտալիտար երկիրն եք, հա, բայց արդեն պայքարը սկսվել էր, արդեն պայքարը թեժացել էր, ժողովուրդը ոտքի էր ելել և փաստորեն հետադարձ չկար։ Որքան ես կներեք, մամիկը պորտկումների ուղղակի հիշեցի, ուրեմն 88 թվականին հրավիրվել ենք Գերմանիա, ու բոլորս ապրում էինք դրանով, և առաջինը ինչ-որ արեցինք, այդպիսի հնարավորություն,
փորձեցինք ստեղծել գերմանախոս երկրների Ղարաբաղ կոմիտե։ Ժողովներ դե բոլորն էին դրանով ապրում, ես հիշում եմ կարճ երկու գիշերվա մեջ մի լավ ծանում գրքույկ հրապարակեցինք, հետո բա մի ժողով արեցինք, հա, եւ ինչ միջոցներ կարողինք ձեռնարկել։ Այդ ժամանակ բան էր ֆուտբոլի Եվրոպայի առաջնություն էր։ Ուրեմն հավաքվեցինք մի 20 հոգի այդտեղ երիտասարդերով, գրացինք ֆուտբոլ։ Եվ բանը որոշեցինք պաստառներ պետք է սարքենք հայերեն եւ ռուսերեն լեզվով աշխարհին այս խնդիրը մոտ արաբես բովանդակություն էր ժանակ բան չէ կարկախոսներ կային կուսակցական ում չես եւ այլն սովետ հա ես հիշում եմ պաստառներից մեկը որ ռուսերն էր Ղարաբաղ ում չես թե սովետ պերեստրոյկի դա էր դա դեռ 88-ի բան ունիս այդ ամիս մայիս ունիսն էր բայց հետագայում իսկապես է դասերը արդեն այլ լրիվ այլ տրամադրվածություն այդ Պաստորեն անկախության ձգտումը մեր եւ շարժումը անկախության սկսվել է Ղարաբաղյան շարժման միջից կարելի ասել որովհետեւ հիմքը այնուհանդերձ Ղարաբաղի հարցի լուծումն է եղել եւ ակնկալիքը եղել է կենտրոնից ոչ թե մենք անկախանանք Ղարաբաղյան Ղարաբաղի հարցը լուծեք։ Այդ արդարության ձգտում, այդ որոնումները բերեցին նրան, որ այո, սկզբից դիմել Կենտկոմ, սկզբից ասել, չգիտեմ, Գարբաչով, հետո մտահոգականություն, աշխարհին խնդիրներ, այս ամեն ինչ իրատեղ ուներ, բայց հետո պարզ առա, որ արդարության հասնելու միակ ճանապարհը ու այլ ընտրանք չկա։ Այ հետաքրքիր է երբ դա պարզ դարձավ եւ որտեղ սկսվեց այդ գաղափարը ձևավորվել որ միևնույն է անկախության ձեռքբերումն է մեր խնդիրների լուծման հնարավոր ճանապարհը մի օրում դա չի լինում անա թե եթե իհարկե եղել են մարդիկ որ հիմքից ասում են որ միակ ճանապարհը հենց այսօր ես հիշում եմ այդ անունները Գորգիսյան Մովսեսը առաջին անգամ որ երագույնը բարձրացրեց մենք ասում ենք չէ դեր ժամանակը չի եւ այլ այս բաները եղել է այսպես մեկը կարող է շուտ մեկը ուշ բայց որ հանրությունը այդ բանը զգար մենք պետք է հիշենք իրադարձությունները նաեւ ողբարի իրադարձությունները տեսեք արդեն հունիս ամիսներ եթե չեմ սխալվում արդեն զոհեր եղան սովետական բանակի գործողությունների հետևանքով հիշում եք օտանականի բանը եկավ ավելի վատ շրջան մենք մտանք նո Ղարաբաղում այդ զոհերը գնալով ավելի շատ անում էին արդեն հասկանում ենք որ բախումներ են լինելու հա ռազմական բան դեր սովետի շրջանակներում եւ այստեղ մենք պաշտպան չունենք սովետ միությունը մեզ չի պաշտպանելու եկավ այդ երկրաշարժ աղետը աղետը մեզ դպրոց էր Աղետը մեզ հասկացրեց, ես, որ Սովետը իր խնդիրները լուծում Հայաստանի հոգսը, ճիշտ ենքանով է, ինչքանով ասենք այդ իրենց բաներում պետք է անան։ Դրանից հետո մանաթ աղետին հետևած այդ պարետային ժամ, այդ համատարած ձերբակալություններ, կարծես հիմնական նպատակը այդ շարժումը ոչինչ հաստելն էր։ Եթե Սովետ միությունը այդ էներգիան տներ աղետի գոտու վերակառուցման մեջ, հավատացեք ավելի մեծ արդյունքներ կլներ։ Բայց գնացին են ճանապարհով, որ պետք է ժողովրդին նսեմացնել, լրացնել, հիշում եք ինչ մտորոտ էր։ Համիջապես այդ 88-ի այդ դեպքերից հետո եւ այդ ընթացքում էր, որ հասարակության մեջ արդեն ժողովրդի մեջ գնաց, որ չէ, մեր ճանապարհը սա է։ Եվ ըստ էության հենց այդ ժամանակ սկսեցին համատարած հակա, այսպես էլի սովետականի դեմ հակա եւ ինքնուրույնության, ազատության, անկախության այս ձգտումները, պորտկումները։ Քայլ-քայլ, միանգամից չէր, բայց ես չեմ հիշում օրնակ 88-ին, ասենք, դա ձևավորվել էր Ղարաբաղ կոմիտեն, որը, տեսեք, մի նախարարություն էլ ասեմ, շատ չմնի, ըստ էության 88-ի փետրվարից հետո Հայաստանում երկիշխանություն էր։ Եվ Ղարաբաղ կոմիտեն շարժումը ավելի մեծ ազդեցություն ուներ զարգացումների վրա։ Իհարկե գալիս էր այդ դրսի ուժը, այդ սովետական այդ իրագործիքներով, ԿԳԲ-ն կարգավորումներ մտցնում էր, բայց արդեն երկիշխանությունը կար։ Եվ այդ շրջանում այդ երկիշխանության պայմաններում, տեսեք, 88-ը ես չեմ հիշի, որ անկախության եւ ազատության պահանջ այդքան հստակ ձևակերպված ունի։ Բայց 89-ին արդեն ինքնաբերաբար գնաց։ Շատերը հասկացան, որ միակ ճանապարհը ԱՀՍ խնդրի եւ այլ խնդիրների լուծման զուգահեռ գալիս են։ Խնդիրներ, թե նաև աղետի գոտու վերակառուցման եւ այլ միակ ճանապարհը ազատություն անկախությունն է։ Ես ուզում եմ ավելացնեմ, որ բացի դրանից կար ճիշտ ժամանակը ընտրելու խնդիրը գործոնը, որովհետեւ անկախության ձգտում շարժման մասնակիցների մոտ
մեծամասնության մոտ կար, հա, եթե ինձ հիշողությունը չի դավացանում, հայոց համազգային շարժումը երբ որ ձևավորվեց, համագումար արեց, բան արդեն այդ ժամանակ այդ մտայնությունը կար, ծրագրային բաները կային, բայց մենք գործ ունեինք տոտալիտար երկրի հետ, հա, եւ չէր կարելի կանխատեսել, թե այսինքն կանխատեսելի էր, որ շատ վատ ռեակցիաներ կարող են լինել, հա, եւ պատմական զարգացումը նաեւ ամբողջ խորհրդային միությունում, ես ձեզ հիշեցնեմ այդ ԳԿՉՊ-ի հեղաշրջման փորձը, դրա տապալումը, չէ, ենթադրենք, այդ բաները բոլորը պետք է հաշվի առնվեր, արդյոք անկախության հարչակումը ինչ արձագանք գտնի, այսինքն խորհրդային կայսրության տապալման հետ միասին պետք է համատարած, ես հիշեցնեմ ուղղակի նախ բանը, եթե ժանակագրական առումով ես ուղղակի այսօր առիթ ունեցա, ինչ որ թղթեր նայեցի, դարձուն ես կարծում եմ հիմա ժանակագրական առումով առաջի շրջանը Ղարաբաղ կոմիտե եւ այլն, ես չեմ հիշում որ հանկարծան կարող ամուրացել, բայց այդ խնդիրը հրապարակում չէր դրված, նույնիսկ 90-ին դեռ չի, այդ լսեք ուրشادիր, որտեղ բայց Ղարաբաղ կոմիտեում այն նախին, այո, եւ այլն կա անցած, բայց հրապարակում այս պահանջը չդրվեց, հայոց համազգային շարժումը ձևավորվեց 89 թվականի վերջերին, նոյեմբերին, եւ արդեն իսկ առաջի ծրագրային փաստաթղթերում, նու սկզնական ձևակերպումները ես հիշում եմ, ինքնուրույնության, ազատության պահանջ արդեն հրապարակում դրվեց, 90 թիվ են գալիս, արդեն մենք 90 թվական այդ առաջի ընտրությունները, ես կարծում եմ մեր պատմության կարևորագույն հատվածներից մեկն էր, որովհետև ընտրություններից էր կախված, թե զարգացումները որ ճանապարհով են գնալու, գերագույն խորհրդի ընտրությունները, որովհետև ըստեղության այդ երկիշխանության խնդիրը ոնց է լուծվելու, այո, հրապարակը ժողովրդինն էր, այո, փողոցը այդ նոր ուժերն էին, բայց իշխողը մնում էին կոմունիստները եւ այլը, որոնք նաեւ ման իրենք էլ էին ընդունում, որ ի վիճակի չեն, ունակ չեն որևէ խնդիր դնել եւ լուծել, 90 թվականի կներես, 90 թվականի ընտրություններ, որտեղ ի դեպ հայոց համազգային շարժումը չի հաղթել, մեծ ամասնությունը կոմունիստներն էր, կարծում 35%-ի չափ ձայն, եւ առաջի բանը ինչ որ արեց այս շարժումը իշխանության օրենսդիր մարմնում ներկայանալուց հետո, անկախության հռչակագիրն էր, 90 թվականի անկախության հռչակագիրը, որը շատ հստակ ասում էր, որ մեր նպատակը սա է, մեր ծրագիրը սա է, կետ առ կետ ես հետ սպերել եմ, որովհետև այսօր էլ ես փաստաթուղթ եմ, ես պետական, Երևանի պետական համալսարանում եմ դասավանդում ավարտական կուրսերին, ի պատիվ ասեմ մեր կրթության նախարարի, ասենք համալսարանի խորհրդի նախագահի, ես ամեն սեպտեմբերի 1-ին լսան մտնելուց հարց եմ տալու ուսանողներին, անկախության հռչակագիրը, խղճուկ մի տեսարան, 50 հոգուց ինքն են ձեր բարձրացնում, որ գիտեն սա ինչ բան է, այո, ի պատիվ ասում եմ, ովելով կա, եւ այլը, եւ այլը, եւ այլը, էսենք, մենք էսենք դարի, որտեղ նույն հռչակագիրը մենք անմիջապես անկախություն չհաստատեցինք, չէ՞, ես ուզում եմ այդ ինչու այդ նույն զգուշավորությունը, գործընթացը, որը իհարկե պայմանավորված էր խորհրդային միություն, բայց գաղափարների հարցն է կարևոր, այսինքն մենք դեպի գաղափարը դրվել իրագործման մեխանիզմը, ԳԿՉՊ-ն որևէ ազդեցություն չթողեց մեր վճիռների վրա, ես դրա համար եմ ասում, մենք եկանք նրան 91-ի մարտին էր, որ վճիռ կայացվեց, որ մենք պետք է իրավական ըստ ԽՍՄ սահմանալուցան գնանք անկախության, եւ 90 մարտին էր, չէ՞, եթե չեմ սխալվում, 91-ի մարտին մենք որոշեցինք ԽՍՄ գործող օրենսդրության համաձայն անցկացնել բան, անկախության հանրակրվել, օրն էլ ես հիշում եմ սեպտեմբերի 21-ը, դրանով էր պայմանավորված, 6 ամիս հետո պետք է ըստ ԽՍՄ օրենսդրության, եւ երբ որ այդ ԳԿՉՊ-ի հետ իրադարձությունները եղան, ես հիշում եմ մեծ առաջի, այսպես մեծ ընթարումը քաղաքական այդ միջավայրումը, այդ հայոց համազգային, այդ խնդրի շուրջ էր, որ անմիջապես պետք է հրճակենք, թե պետք է նախապես մեր վճիռների բանով գնանք, որ իրական առումով, հա, մենք լինենք ճիշտ, եւ կներես հետ էլ ասեմ, ու սա այսօր մի քիչ մանը կապակել կարելի է վերացել, բայց ԽՍՀՄ հանրապետությունների թվից կարծում եմ երկուսն են, որ իրավական առումով օրինական են
Մնացածը քվեարկել էին խորհրդային միության պահպանության օգտին։ ԽՍՄ հանրաքվե անցկացվեց մարտի 17-ին, եթե չեմ սխալվում, Հայաստանը եւ ոչ միայն Հայաստանը, մերձ Բալթյան պետությունները, Վրաստանը, Հայաստանը 5 թե 6-ն էին հրաժարվեցին հանրաքվեն անցկացնելուց։ Այդ ԽՍՄ-ը միացումները ես ավարտում եմ համաձայնվելու։ Կներես, ավարտեմ հետո, հա։ Եվ այդ ժամանակ վճիրը կայացվեց։ Իրավական համառումով այդ ես հիշում եմ այդ բանը, որովհետև դրանից հետո այդ միջին ասիական պետությունները բոլոր իրենց անկախությունները հրճակեցին ԿԿՉՊ-ից անմիջապես հետո։ Մենք ընդամենը 1 ամիս հետո հայտարարեցինք ես եւ եղավ այն ինչ որ եղավ։ Հարակվեն եղավ, որտեղ մեր ազգաբնակցության, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 90%-ը, հա, շուրջ 90%-ը կողմ արտահայտվեցին։ Այսպես էր process-ը գնում։ Եվ կներես ես էլ ասեմ, ես շատ եմ կարևորում, կարծում եմ ներկաները եւս անկախության հրճականիրը։ Ինքը թե իբրև երևույթ, թե իբրև ապագան տեսնելու այդ ձգտում այդ ժամանակահատվածի ակտիվ հատվածի արգասիքի հատվածում, հա, ես շատ եմ կարևոր դրա համար անընդհատ ասում եմ այդ երեխեքին, որ ասում եմ, չի գիտեք, ասում եմ, հաջող կարդանք այս փաստը, նստեք, կարդացեք, հանձնարարում եմ, որ բերեն ներկայացնեն տնտեսական մասեր, ասում եմ, որ սա մեր հիմքն է, եթե սա չիմանաք, ուրեմն դուք կորցրել եք ձեր պատմությունը, իսկ պատմությունը կորցրածը երբեք ապագա չի ունենա։ Կներես ես համաձայն։ Ուրեմն որ հարցում համաձայն չեմ, եկավ ՉՊ-ին ազդեցություն չունեցավ, չունեցավ, որովհետև տապալվեց։ Ես շատ լավ հիշում եմ, հենց այդ երեկոն եկավ ՉՊ-ի այդ հայտարարությունից հետո հավաքվեցինք Բաղրամյանի վրա։ Եկեք հերոսատեղնեն հիշեցնենք, մենք ինչ հայտարարության մասին ենք խոսում։ 91 թվականի օգոստոսյան իրադարձություններն են։ Մի խումբ դավադիրներ Գարբաչովին իբր նրան ձերբակալել էին եւ պահել էին Փարոս կղզում, հա, եւ նա նամակով դիմել էր, որ լիազորում է այդ մարդկանց ինչ որ բան անելու, հա, նրանք հայտարարեցին, որ հեղաշրջում է երկրում, խորհրդային միությունում, որ ամբողջ իշխանությունը վերցնում են իրենց վրա, դողացող ձերքերով ով էր այնտեղ Մարպեցող մեկներ, հիմա չես եմ հիշանում։ Հա, հիմա դժվար է հիշել, բայց խնդիրը ինչ էր, որ իրենք պաստորեն հայտարարեցին խորհրդային միությունը վերականգնելու և ուժային ձևով պահելու մասին, հա։ Պահելու, խորհրդային միությունը ոչ մեկը չէր վերացրել։ Հա, հա, պահելու, Գարբաչովին իշխանությունից հանելու և հարեֆորմները պետք է կանգնեցվեին, ոչ մի արդեն պերեստրոյկա, ոչ մի գլասնես, և ես շատ լավ հիշում եմ, որ ՀՀՇ վարչությունում հավաքվեցինք, շատ ծանր մթնոլորտ էր, որտեղ չէինք կարող կանխատեսել ինչ քայլերի կգնան։ Եվ նաև հիշում եմ, որ հաջորդ առավոտյան ես որ արթնացա, առաջին բանը լուսամուտից դուրս նայեցի, տեսնեմ տանկեր կան փողոցում, թե չէ, որովհետև շատ հնարավոր է, որ լինեին այդ բանը։ Ես մի բան եմ հիշեցնեմ, ճիշտ այդ օրվա հետ կապված, ուղղակի իրավիճակը մթնոլորտ օրվանը, հաթերքի դեպքերը հիշում եք։ ԳԿՉՊ-ի օրը Երևան խորհրդի նախագահի տեղակալ Բաբկեն Արարքցյանը թռնում էր հաթերք, այդ որ ռուսական զինվորական շարասյունը մտնում էր, իսկ միջև այդ մի քանի կետերում այդ ընդհարումները եղել էին, նո ռուսական սովետական բանակը միանշանակ գնում էր Ղարաբաղը դատարկելու ճանապարով այս խնդիրը կարգավորելուն, միջև այդ Գետաշեն, այդ մայիս 1-ը արդեն անցած էին, այդ կան իրավիճակը այդպեսին էր։ Եվ Երևանը Հայաստանում իշխանություն չկար, Տեր Պետրոսյանը Հայաստանում չէր, Բաբկեն Արարքցյանը Ղարաբաղում այդ հաթերքի այդ բանը կարգավորում էին, որտեղ շատ լարված վիճակ էր, եւ կար մտավախություն անկախ ԿԿՉՊ-ից, որ կարող է պատահի մի հատ ռուս ընդհանրը գնդապետ, որը մի մեծ, ասենք, պանկային շարասյուն ունի, հարցը ավարտի Ղարաբաղի, այդ մտնոլորտում էր, այո, եւ կար մտահոգությունը, որովհետեւ այդ գիշերը ես հիշում եմ, եկա ես գիշերը մնացինք բան Երևան խորհրդի շեմքում երեք հոգով, եւ անընդհատ մտածում ենք, որ հեսա մի հատ, ասենք, մայոր, ոչ ավել, բանը գալու է ռուսական ԿԳԲ-ից կամ մեր ԿԳԲ-ից, ասի դուք ձերմակալված եք, գրացեք ձեր տներով, այո, այսպեսին էր վիճակը, եւ դրանով պայմանավորված իհարկե կար մտայնություն, հաջորդ քայլը ինչպես ենք անելու, ոնց ենք անելու, եւ այո, պետք է մենք հարմարվենք զինվորական այդ նախարարներ խոսում, խունտա էր, կարող է մի հատ հարցով, մի հատ է թեթև, ինչ որ մեկը հուզվեր, ասենք, ջղայնանար, որովհետև Ղարաբաղում, հաթերքում այդ
ինչ որ գնդապետ էին բանդերցի չէ գերի կամ տենց մի բան հենց այդ պատճառով կարողա կարկադրել եւ ամբողջ Ղարաբաղը գետին հավասարացնեին այո այդ պայմաններում այդ զսվածությունը ես անգամ հիշում եմ որ քվեարկություն եղավ երկու օթի գնացին մոսկվա որ ռուս դեմոկրատների ի պաշտպանություն հայտարարություն անեն մի քանի օթի էլ պատրաստել էին հայտարարություն որ եթե ԳԿՉՊ-ն հաղթի հա եթե դեռ ամեն ինչ մեր պատմությունն է եւ մենք մնաց հիշելու թե ինչպես Գերագույն խորհրդում էս փաստաթուղթը հռչակագիրը մշակվեց հա դե երևի պարտավոր ենք նշել որ մեր այս նորագույն պատմության մեջ լավագույն խորհրդարանն է եղել, թե իր ինտելեկտուալ առումով, թե ուրեմն բազմակարծության առումով, այնտեղ էին, որ ճիշտ ասած հիմա այդ բոլորը ավանդույթները խեղաթուրվեցին եւ վերացան, բայց այնտեղ իսկական ուրեմն կարծիքների բախում կար պարլամենտում, հա, բանավեճեր կային եւ այս փաստաթուղթն էլ այդ դրանից ցուրտ չի։ Սա նաև ինչ-որ կոմպրոմիսների փաստաթուղթ է, որովհետև կար մի հոսանք, որը պնդում էր անմիջապես անկախություն հաստատելու մի ուրիշ։ Դա 90 թվականում աստեղ հաստատ։ Հայաստան պետության անվան հետ կապված բավականին ռադիկալ տրամադրություններ կային, արևելյան Հայաստանի հանրապետություն, տարբեր այդպիսի բաներ էին առաջարկում, հա՞։ Բայց նաև ես հիշում եմ, որ այդ մտնոլորտը նույն ձևով, հա, էլի եղբայրության եւ համագործակցության մտնոլորտ էր, հա, ես ընդհանուր նպատակ կար միգուցե։ Ես շատ լավ հիշում եմ Վազգեն Մանուկյանի դեմքը, երբ որ ասաց՝ «Տղեք, անկախությունը սիրոպես բան է»։ Հա։ Պիտի գնանք դրան, հիշում եմ Արարքցյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթները, հա, ասեմ նաև բանը, կրկնում եմ, հիշեցնում եմ, որ մեծ ամասնությունը դեռ կոմունիստներն էին եւ հրճակագիրը ըստ էության դիմադրության չարժանացավ։ Դե արդեն ջարդված էին, արդեն ողնաշարտ չկար։ Ջարդված էին ամենը երկու շաբաթ կամ երեք շաբաթ Գերագույն խորհրդի նախագահի հարցը օգոստոսի սկզբին էր։ Լևոն Տեր-Պետրոսյան ընտրվեց նախագահ, որից հետո, այսպես կոմունիստական էս բանը ոնց որ զնհալ էր լի։ Մի անգամ ցուլացան, սկսեցին բան անել, բայց էլի կային հիմա մարդիկ կային գաղափարականներ կային։ Ամեն դեպքում սրընթաց են եղել բավական։ Մարդիկ կային, որոնք բանը ռուսոմոսկվայի հրահանգներով էին գործում ակամայից, էլի իրենք ի պաշտոնե այդ բան չէին կարող անել, բայց գնաց էս բանը եւ իսկապես այն մտոլորտը, որ կար հրճակագիր ընդունելուց այդ միասնականության, այսպես մի վերել էս ամենջ, այնպես է ստացվեց անգամ Արամ Մանուկյան մամա անուն ազգանունի արկայությունը պարլամենտում, հա, եւ դա էլ ինչ որ սիմվոլիկաներ են, որ ես հիշում եմ, վեհապարներ Վազգեն առաջիններ ներկան, վեհություն կար էս ամեն ինչի մեջ, էլ ու բոլորը դրա մեջ մաս ունեցել են։ Անկամ գուցե այն մարդիկ, որոնք չէին մտածում, որ եւ այդ բանը հստակ զգացողություն, որ պատմություն է սկերտում։ Շառնակում ենք զրուցել անկախության ձեռքբերման երազանքի եւ ռոմանտիկայի տարիների մասին։ Տաղավարում ես հետ են 1990 թվականին ընտրված Գերագույն խորհրդի Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավորներ Բագրատ Ասլատյանը եւ Կարապետ Ռուբինյանը։ Մենք ոգևորության, ոգեշնչման, զարթունքի մասին շատ խոսում են եւ մեր հաղորդման առաջին հատվածում էլ բավական անդրադարձանք դրան։ Հետաքրքիր է միասին լինելու ձգտումը, պատմություն կերտելու ձգտումը, յուրաքանչյուր ոք իր կողմից ինչ որ մի բան անելու ցանկությունը եւ շարժման տարիներին եւ անկախության հենց ձեռքբերման առաջին շրջանում դրանք կային, իսկ կար արդյոք սխալվելու քաջությունը եւ պատասխանատվությունը, չէ՞ որ դրանք օրեր էին, ինչպես դուք էլ բազմաթիվ փաստեր հիշեցնելով նշում եք, որ ամեն քայլ կարող է ճակատագրական լինել եւ մեկ օրվա մեջ կարող է ամեն ինչ գլխի վայր շուրջ գալ։ Հետաքրքիր է այդ պատասխանատվությունը, որ կարող է եւ սխալ ենք անում ինչ որ մի բան, բայց պիտի անենք, եւ քաջությունը, որ եթե նույնիսկ սխալ է, մենք պատասխանատու ենք դրա համար։ Այս զգացողությունները կային այն ժամանակ։ Ես այդպիսի զգացում չեմ ունեցել, որովհետեւ ոնց համոզվածություն կար, որ նախ Ղարաբաղի հարցում աներկբա ճշմարտությունը, արդարությունը մեր կողմն է,
երկրորդը անկախության հարցում, որ այլ ընտրակ չկար, հա, իհարկե այդ զգուշավորությունը ընդունելի էր եւ իրավունք չունեինք ժողովրդին տանելու ինչ որ արկածախնդիր ճանապարներով, հա, արդեն խոսեցինք դրա մասին, որ ըստ էության 100%-ով գործող օրենսդրությանը համաձայն արեցինք եւ հիմա ցանկացած պահի այդ հարցը կարող է ինչ-ինչ ձևերով արծացվել եւ մենք հստակ պատասխանը ունենք։ Ղարաբաղի անկախությունը նույնպես 100%-ով խորհրդային օրենքներին համապատասխան եւ դա կրոնումների եւ տարբեր վճիռների արդյունքում հիմքում ունեցել ենք վերամիավորման վերաբերյալ որոշումը, հիշում եք, դեռ ԽՍՀՄ դեռ միջև նոր 89-ի, այո, հետագայում մենք կերպարափոխվեց, վերափոխվեց մոտեցումը եւ Ղարաբաղի անկախության հռչակում, հա, այս ճանապարհը, դա այդ դա որոնումներն էր, ինչ որ սխալներ անպայման եղել, բայց միևնույն ժամանակ եղել են նաեւ համարձակ քայլեր, եւ եթե այդ տարիների համաշխարհային մամուլը նայենք, մենք բազմաթիվ հիացական եւ զարմացական հոդվածներ կգտնենք, թե ինչ է կատարվում Հայաստանում, թե այս ինչ համաժողովրդական պորտկում է, հա, ապշածել նաեւ բանի ԽՍՀՄ այդ ծերակույտը, հա, ղեկավարությունը, ես ուզում եմ հիշեցնեմ, որ Գարբաչովը, երբ որ այդ երկրաշարժի ժամանակ եկավ, նա շոկի մեջ էր ընկել, որ փլատակների տակից մարդիկ դուրս են գալիս եւ իրեն ասում են Ղարաբաղի հարցը ինչպես էս լուծելու, հա, չէին հասկանում, չէին ընկալում այդ մարդիկ, ոնց կարող է այդպիսի բան արդնի, հա, ազգային համազգային ձգտում լինի եւ համազգային պահանջ լինի, եւ եստայության փաստորեն շվարեցին այդ պրոբլեմների տակ, չկարողացան լուծում գտնեին, չնայած կարող էին հանգիստ իրենց այդ նույն հրճակած պերեստրոյկայի սահմաններում հանգիստ կարող էին այդ հարցը լուծել, բայց ոչ ուժ գտան, ոչ այդպիսի մտածողություն ունեին իրականում, որ կարողանային, եւ բերեցին ըստ էության իրենց կայսրության փլուզման, որի համար հեչ տխուր չպտի լինենք։ Գիտեք, մի բան ավելացնեմ, հենց սկզբից կար բանը նախաձեռնողականությունը, այդ որ ասում ենք 10,000, 20,000, 100,000, յուրաքանչյուր ինչ-որ մի բան անում էր, նախաձեռնում էր, պասիվ չէին, բոլոր, ամեն մեկը իր տեղում, իր տանը, իր չգիտեմ գործի տեղը, ես չէի ասի, որ քու գործողություններ ինչ-որ մեկը կարգավորում էր։ Ոչ, նույն ֆիդայական շարժումը, որ սկսվեց, ես իմ քայլերը, ես իմ ինքս մտածում եմ ինքս բանը, եւ բոլորին դա սա 100,000 օր մարդկանց ա վերաբերում, մենք օրինակներ ենք ընդամենը, ինքնակազմակերպվածության ինչ-որ մակարդակ, եւ բանը այդ երևույթը Ղարաբաղ կոմիտեի սկզնական շարժանում, հետո ՀՇ-ը, այդ կուսակցական կառույցները, այդ Ղարաբաղ կոմիտեի նկատմամբ անվերապահորեն 100%-անոց վստահություն կար, 100%-անոց, որը եւ, այո, քայլեր են առաջ եղել, նահանջներ, չգիտեմ ինչ եղել, բայց այսպես էլ ոնց որ յուրաքանչյուրը իր տաղում տեղում անում էր, այն ինչ որ անում էր, բայց գալիս էր հրապարակ եւ ամփոփում էր։ Ես հիշում եմ, ուզում եմ հիշեցնել, որ պարզունակ իհարկե բան է, բայց հիմնարար վճիռները Ղարաբաղի հետ կապված հրապարակում այսպես քյարկության միջոցով էին, որը իհարկե մենք գալիս ենք այդ բանը, ոնց որ հունական դեմոկրատիայի բաներ լինի։ Այսինքն մի բան կարող եմ ավելացնել, որ եթե ես մի անգամ համոզվել եմ, որ մենք հնագույն ժողովուրդ ենք, մենք ունենք խոր մշակույթ, մենք այս ունենք, հավատացեք այդ օրերն են եղել, որտեղ իսկապես բոլորը ցույց տվեցին։ Այսօրվա այս տեղիտությունը նայում է, ասում եմ, կասկածում եմ, որ մենք 100 տարվա պատմություն ունեցող ենք այսօրվա այս քաղաքական դաշտում եւ այլն։ Այն ժանակը լրիվ ուրիշ էր, ասում եմ, համոզում էր, բոլորը դարել էին բարեկիրթ, բոլորը դարել էին ուշադիր, օրինական, այդ որ բանը, այդ Արտա Սահմանյան մամուլում էր, որ 1,000,000 մարդ է հավաքվում եւ մի հատ ապակի չի կոտրվում, գողությունները Երևան քաղաքում դադարել էին։ Ամենա մեծ փորձառությունը ձեր կարծիքով, որ մենք ձեռք բերեցինք, որն էր փորձառություն արդեն, որը կապ չունի այդքան էմոցիաների հետ, այլ փորձ որպես հանրույթ ձևակերպվելու, ամենամեծ փորձը, որ մեզ տվեց այդ շարժման, տվեցին շարժման տարիները, որը կարող ենք համարել։ Հիմա այսօրվա այս հիասթափության մթնոլորտում մի քիչ դժվար է այդ մասին խոսելը, բայց այդ փորձը վաղ թե ուշ կիրառելու է մեր ժողովուրդը։ Այդ փորձը այն է, որ
համախմբվելով, միակամ դառնալով ցանկացած խնդիր լուծելի է։ Հա? Ցանկացած բան կարելի է պարտադրել իշխանություններին, եթե նրանք այդ քայլին կամավոր չեն գնում։ Դրա համար միայն պետք է համախմբվել եւ կամք ցուցադրել։ Հա? Եվ հիմա մեր այսօրվա խնդիրները կապված են դրա հետ, որ այդ փորձը մենք չենք կիրառում կամ առայժմ այդ ուժը չունենք կիրառելու համար։ Տեսեք, այսօր եմ ես տեսնում եմ, ընդ որում քարոզությունը իշխանություններից է գալի, այսպես էլ որ անկախությունը նվեր ենք ստացել։ Եսպեսի դնաց հեգնական անկաբա։ Ուզում եք ինքներդ գաք դրա։ Դա այսպես էլ մտնոլորտը բան է։ Հակասական, բայց իսկ այստեղ այդ միասնական պայքարի մեջ է ամենաբանը, որ այո, որը մի արժեք է, որը ապագային էլ է միտված եւ այսօր պետք է մենք շատ խոսենք դրա մասին, որովհետեւ այս միջակից, այս հայտարարված միջակից, որում մեր Հայաստանի Հանրապետությունը գտնվում է, որի վատ երազում անգամ մենք չենք պատերազմի, ամենավատ օրերին անգամ, այն ժամանակ շատ վատ օրեր են եղել, շատ ծանր օրեր են եղել, թե երկրաշարժ, թե Ղարաբաղյան էս ճակատում, մենք կորցրել ենք համարը Ղարաբաղը, բայց չենք մտածում, որ կարող է այսքան խայտարակ վատ լինի։ Ինչևէ, պայքար եւ կրկին, այս ամեն ինչը, այս անկախությունը պայքարի, զոհերի, զոհաբերության, հազարավոր մարդկանց, նույն ուսանողներից ասում եմ, դուք չծնված էիք, բայց դուք նրան մասնակցել եք ձեր զրկանքներով, ձեր ամեն ինչը, ոչ թե կիսագրագետ ինչ որ սիմվորականներ էսօր գալիս են եւ ուզում են ամբողջ պարկը իրենց բանին կպցրել, ոչ, սա անկախությունը, դա մեր ամբողջ ժողովրդի ձեռքբերումն էր եւ ձեռքբերման էս անկախության հասնելու հիմքում եղել է այո այդ միասնականությունը, միասնական պայքար, պայքարելը։ Ավելին ասեմ, մենք եթե այս միասնությունը չլներ, մենք որևէ շանս չունենք ռազմական ընդհարման ժամանակ հաջողություն ունենայինք։ Եկեք բաց խոսենք, Հայաստանը ոչ այն ռեսուրսը ուներ, մարդկային, ֆինանսական, ռազմական, քաղաքական, մենք չունենք այդ ռեսուրսը, բայց մենք հաղթեցինք։ Ինչ շնորհիվ այդ միասնականության, այդ միասնական կամքի, այդ ձգտումների եւ պայքարի ամենամեծ ձգտումը այդ պայքարելու հարցունքին հասնելու ձգտումն էր։ Մի ամփոփիչ հարց, որին մասամբ դուք իհարկե պատասխանեցիք արդեն, բայց ավելի համառոտ, ավելի պարզ, ամենակարևորը ինչը կուզենայիք մենք այսօր հիշեինք մեր անկախության առաջին տարիներից, որպես նաև լուծում մեր այսօրվա խնդիրների։ Ես ցանկանայի, որ հիշենք այդ մթնոլորտը, եղբայրության, միասնության այդ մթնոլորտը, հիշենք, որ մի գանձ ենք ձեռք բերել, հա, 7 դար խավարի վրա, եւ միշտ իմանանք, որ շատ ազգեր կան, որ հենց հիմա նախանձում են մեզ եւ մյուս ժողովուրդներին, որոնք անկախ պետականություն ունենալու երջանկություն ունենք։ Ուրեմն անկախ պետականությունը գանձ է, պիտի պայքարենք բոլոր անկախության ոչ ֆորմալ եւ ֆորմալ ատրիբուտների համար, ատամներով պիտի պահենք մեր անկախությունը, եւ այն հիմա վտանգված է, եւ պետք է մենք ամենօրյա պայքար մղենք այդ անկախությունը ամրապնդելու, վերականգնելու համար։ Խնդրեմ։ Ձգտումը, մեծ ձգտումը, որ այդ թվերին ձևավորվեց 88 թվականին, որը մեկը չէր կարող հրապարակում ասել, որ սենց կլինի, եւ այո, այդ ձգտումը եւ վճռականությունը այդ նպատակներին հասնելու։ Էս եւ իհարկե ամենաբաղցալին դա ամենամեծ արժեքը, ինչ անես չանես, աշխարհը չի փոխվելու, դա ազատությունն է, դա անկախությունն է պետության համար, մարդ համար ազատություն։ Եվ այո, եւ այսօր ուղղակի ծանր է, որ համատարած, այսպես չգիտեմ ինչ բան էլի, ինչ անով ասեմ, երիտասարդներ անգամ, որ թողնե՞ք մարդ ձգտեք ու ցանկացեք, հասկանում ենք, որ ամեն ինչ չի միանգամից ընդունելու, բայց այդ ձգտումը պետք է լինի, չէ՞, հիմքում։ Ես պետական պաշտոնեությունը, հոգնած համար լավելի, ձգտումը եւ վճռականությունը ինչ-որ հարցեր լուծելու։ Այդ դեպքում բոլոր հարցերը կլուծվեն, դժվարությամբ իհարկե, բայց կլուծվեն։ Շնորհակալ եմ ձեզ հյուրընկալվելու համար։ Երրորդ հազարնակի տաղավարում անկախության ռոմանտիկան կշարունակվի, ամենայն բարիք։